martnim um kinknu hokin tanjanke. Բանե աստված արարեց երկինք ու երկիր ու երբ 6-րդ օրը եղավ աստված ասաց արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի եւ ըստ մեր նմանության եւ արարեց աստված մարդուն յուր պատկերով ըստ աստծո պատկերի արարեց նորան եւ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, եւ մարդը եղավ հոգի կենդանի։ Եվ առավ Աստված իր արարած մարդուն եւ բնակեցրեց Եդեմական այգում, որպեսի մարդը փապկացնի հողը եւ պահպանի այգին։ Եվ Տեր Աստված մարդուն պատվիրեց ասաց. Դոյե խնամո պայել գիրքն եւ կարդալ։ Զի գիրքն հոգի է եւ կյան։ Թե գրյանքը չլինեին, ապա աշխարհը ամեն իտիգիտություն անկաներ։ Կարդացեք ի լսելի ժողովրդյան, հոգուդ հոգու, քանզի ամեն մարդ չկարե ուսանին իգրել։
Şer şakka mini godis tormişer. Yar leçeni derneni pişurmişiz mezyovner. Yarla, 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 yarla. Yarla, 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 yarla. Yarla, yarla.